սեռական կյանքը ունի դա ընդհանուր առողջության բաղկացիչ մասն է եւ ունի առողջությունը ամրապնդող եւ կայունացնող բացառիկ կարեւոր դեր։ Շատ հաճախ նույնիսկ կանանց մոտ եթե ամեն բան ֆիզիոլոգիական մեխանիզմով է ընթանում, ապա կլիմաքսից հետո կարող է եւ երկրորդ շնչառություն արտնանալ, երկրորդ սեքսուալություն արտնանալ եւ ել ավելի բորբոքվել եւ կարեւորվել սեռական կյանքը։ Տղամարդու եւ կնոջ օրգանիզմները, հաշվի առնելով տարբերությունները, ինչ հորմոնալ փոփոխությունների են ենթարկում 60-ից հետո, որ հիշատակման արժանի են, որ մարդիկ պիտի այդ մասին իմանան։ Ընդհանրապես իհարկե ավելի շատ կանանց առողջության տեսանկյունից առավել հայտնի է եւ առավել շոշափելի է կլիմաքսը, որը ըստ էության մի իրավիճակ է, երբ որ դադարում է դաշնանային ֆունկցիան, այսինքն մանկածանման ֆունկցիան կնոջ մոտ կլիմաքսի սկսելուց սկսում է դադարել։ Սա հորմոնալ լուրջ փոփոխություններ են, որոնք որ տարբեր կանանց մոտ տարբեր կերպ կարող են դրսևորվել, երբեմն դա հոգեհուզական որոշակի խանգարումներով է դրսևորվում, երբեմն առողջական որոշակի խնդիրներով, բայց ըստ էության այն ֆիզիոլոգիական վիճակ է, դա մի этап է, որի ժամանակ արդեն սկսում է դադարել ծվազատումը։ Շատ հաճախ կանայք այդ process-ի ժամանակ իրենց համարում են որոշակի պաթոլոգիական վիճակում գտնվող անձինք եւ սկսում են հրաժարվել սեռական կյանքից։ Մտածելով, որ արդեն ուշ է եւ արդեն իրենց ֆունկցիան դադարում է դրանով գոյություն ունենալուց։ Սա իհարկե մեծ մոլորություն է։ Տղամարդկանց պարագայում փոքրինչ այս հարցը այդչափ արտահայտված չէ։ Ինչու՞, որովհետեւ ըստ էության ինվոլյուցիվ, այսինքն տարիքային անդրոգեն դեֆիցիտը, որը բնորոշվում է տեստոստերոնի, այսինքն արական սեռական հորմոնի տարիքային իջեցմամբ, ոչ հաճախ է այդչափ կտրուկ կամ սիմպտոմատիկ երևում, ինչպես կանանց մոտ դաշնանադադարը։ Բայց այդ երևույթը գոյություն ունի եւ տարբեր գրականության տվյալներով այն տարբեր կերպ է մեկնաբանվում, որպես տղամարդու կլիմաքս կամ ավելի մասնագիտական գրականության մեջ տարիքային անդրոգեն դեֆիցիտ։ Սա բնորոշվում է մի իրավիճակ, երբ որ սկսում է արդեն տեստոստերոնի նվազումը եւ տղամարդու մոտ առաջին նշանը, որը դրսեւորվում է, դա սեռական ցանկության նվազումն է։ Սկսում է սեռական կյանքը ոչ այդքան հետաքրքիր լինել տղամարդու համար եւ այն մղվում է կարծես երկրորդ պլան։ Բայց այստեղ պետք է փաստենք, որ բժշկությունը, սեքսոլոգիան ունեն մեծ հնարավորություններ այս խնդրի կարգավորման համար։ Եթե անձի մոտ առաջանում է տարիքային անդրոգեն դեֆիցիտ, ապա շատ կարևոր է, որպեսզի այն վերականգնվի։ Բժիշկ, դուք նշեցիք երկու ուղղությամբ փոփոխություններ, ինչ խորհուրդ տանք ավագ սերնդի մեր ներկայացուցիչներին միմյանց հանդեպ ավելի, ասենք ներողամիտ, բայց ըմբռնումով մոտենան այս փոփոխություններին տղամարդիկ կանանց հետ կատարվող, կանայք տղամարդկանց գուցե այդ ցանկության նվազմանը, ոնց խորհուրդ տանք, որպեսզի գուցե խոսեն այդ մասին ավելի հեշտ կլինի հասկանալ, թե ինչ է կատարվում յուրաքանչյուրի օրգանիզմում։ Այո, դուք իրավացի եք, հենց այստեղ այս ժամանակահատվածը շատ խոցելի եւ շատ ռիսկային է զույգի համար եւ շատ կարեւոր է ամուսինների իրար նկատմամբ հոգատարությունը եւ փոխադարձ ըմբռնումը։ Տեսեք, եթե կնոջ մոտ դիցուկ սկսել է այս этаպը եւ արկա է սեռական ցանկության նվազում, ապա ամուսնու կողմից չպետք է այն գնահատվի որպես հիասթափություն, որպես ինչ որ ընտանեկան հարաբերությունները խարխլող կոմպոնենտ, այլ պետք է փոխադարձաբար զիջողական մոտեցում ցուցաբերի, զրուցեն իրար հետ, քննարկեն խնդիրը, առայժմ դեպքում նաեւ դիմեն մասնագետի եւ խնդիրը կարգավորեն։ Չէ՞ որ այս խնդիրները լուծելի են եւ բազմաթիվ դեղորայքային միջոցներ ունենք, դա բազմաթիվ միջոցներ կան ընդհանուր առմամբ նաեւ բնական դեղապաշարներից, որոնք որ կարող ենք օգտագործել եւ կարգավորել այս խնդիրը։ Երկրորդ этаպը, երբ որ տղամարդու մոտ է առաջանում տարիքային անդրոգեն դեֆիցիտ, այս պարագայում կանայք այդչափ պաթոլոգիկ չեն տանում այդ երևույթը, որովհետև ըստ էության ցավոք սրտի մեր կանանց մոտ, մեր ազգաբնակության նկատի ունեմ, որոշակի տարիքից հետո սկսում է չկարևորել եւ չարժևորել սեռական կյանքը, որը տղամարդու մոտ առավել բացական ազդեցություն կարող է գործել, այսինքն երկարատև սեռական ձեռնպահությունները, այսինքն սեռական կյանքով չապրելը, տղամարդու մոտ բավականին խնդիրներ կարող է առաջ բերել։ Մենք այդ հարցը իհարկե տարբեր հարթակներում քննարկել ենք եւ ապացուցված է նաեւ, որ տղամարդու մոտ այդ կանոնակարգված ռեգուլյար սեռական կյանքը ունի նաեւ հակականցերոգեն հատկություն պրոստատիկ հացկեղի առաջացման տեսանկյունից նույնիսկ։
Ուստի այս պարագայում անպայման պետք է զույգային մոտեցում ցուցաբերել, միմյանց հետ զրուցել, քննարկել խնդիրը եւ փորձել կարգավորել։ Իսկ կանանց դեպքում որևէ տեսակի հիվանդության կանխարգելման առումով կամ դաշտանադադարը ավելի մեղմ անցնելու այդ փուլը արդյոք սեռական կյանքով ապրելը նպաստում է, որպեսզի այդ բոլոր խնդիրները հորմոնալ, որ նաև նշեցիք, ավելի անցավ լինեն, ավելի սահուն լինեն։ Այո, միանշանակ կանանց մոտ կանոնակ, որ սեռական կյանքով ապրելը ունի նաև կանանց պարագայի մեծ դրական ազդեցություն, պետք է նշեմ, որ կանանց մոտ շատ հաճախ ավելի բացական ազդեցություն է գործում ռեգուլյար սեռական կյանքով ապրելուց հետո մեծ դադարները, որոնք որ նրանց մոտ հնարավոր է սեռական օրգանների արտանկման, ինչպես նաև կոնքի հատակի մկանների թուլացման պատճառ հանդիսանան, հետագայում նաև դրանք կարող են հանգեցնել տարիքային այդ անմիզապահությունների առաջացմանը, ուստի ինչպես նաև հորմոնալ խնդիրների կարգավորմանը, ապացուցված է, որ կանանց պարագայում առավել քան տղամարդկանց պարագայում կանոնավոր սեռական կյանքը ունի նաև իմունիտետը խթանող դրական ազդեցություն եւ կնոջ օրգանիզմի պաշտպանական մեխանիզմներն են խթանվում այս պարագայում։ Այնպես որ այս տեսանկյունից էլ եթե մենք դիտարկենք, ապա դա ընդհանուր առողջության բաղկացիչ մասն է սեռական առողջությունը։ Ուստի դրա համար այս ամբողջ կոմպլեքսում եւ ինչպես նաև ընդհանուր առմամբ միջանձնային հարաբերությունների ջերմ պահպանելու հարցում այն ունի կարևոր նշանակություն։ 60-ի ավելի տարեկանները հագեցած են, բավարարված են, սիրող են իրար, դա նաև անդրադարձն է գտնում փոքր ընտանիքի, զավակների ընտանիքի վրա, չէ՞։ Այո, ավանդական ընտանեկան մեծ տարիքային մոդելը կարող է կրկնօրինակվել նաև նոր ստեղծվող ընտանիքի մոդելում։ Եվ երբ որ նոր ստեղծվող ընտանիքը տեսնում է, որ ինչքան ջերմ են իրար հետ ծնողները, ինչքան սիրով են եւ միջանձնային ներդաշնակ հարաբերություններ են, ապա սա անդրադառնում է նաև իրենց նոր ստեղծվելիք ընտանիքի վրա եւ ունենում է դրական ազդեցություն։ Ձեր բուժառուները ես վստահ եմ բազմազան են, տարիքային, սեռային, իսկ 60 եւ ավելի տարեկան, իհարկե բժշկական գաղտնիքները պահպանելով, բայց կան դեպքեր, որ առնչվել են, կան մարդիկ, որ կարևորում են գալիս են, թե մեր իրականության մեջ այս թեման տաբու է եւ 60-ից հետո որևէ մեկը ձեզ չի դիմում մինչ այս։ Իհարկե ոչ։ Երբ որ այսպիսի տարիքով մարդիկ են ինձ հաճախում, այցելում եւ այսպես կաշկանդվելով, ամաչելով, որ արդյոք ես ասենք 65 տարեկան եմ, 64 տարեկան եմ, ճիշտ է իմ այցելելը կամ արդյոք հնարավոր է ինչ-որ բան փոխել, վերականգնել, ես միանշանակ ցույց եմ տալիս, թե ինչքան ես 80 տարեկան այցելուներ ունեմ, հենց այդ ընթացքում, որոնք որ ասենք իրենք այցել են այս ժամանակահատվածում, որոնք գտնվում են բուժման մեջ։ Եվ սա ունենում է մեծ դրական ազդեցություն։ Իհարկե, տղամարդիկ առավել քան կանայք ինչ է այդքան էլ չէ ուզենա որ այդպես լիներ նաև կուզեի կանայք էլ կարևոր են տղամարդիկ առավել քան կանայք կարևորում են իրենց սեռական կյանքը նաև ավակ հասակում